Նստեցի կարուսել, ստրես է։ Մայքերի կամը արտադրում է ադրենալինին։ Ադրենալինը մեր սրտին, իսկ սիրտը որպես մկանային նասոս կոպիտ ասած թքած ունի, թե ինչ թեմա է, կարիքը կա, ինքը արագանում է։ Այս նույն ադրենալինից մեր նույն սիրտը սկսում է նույն ձև արագ աշխատել։ Սիրտը չի կարող խփի, գցի, լփլփա, չգիտեմ ինչ անի։ Դա մեր ճանաչումն է, ոչ թե եղածը։ Սիրտը մաքսիմում կարող աշխատի կամ արագ, կամ դանդաղ, ուրիշ ձև չի կարող։ Չի կարող ճմլվի, չի կարող հելնի բերանից դուրս գնա, չի կարող ընկնի ոտերը, չի կարող, չգիտեմ, խփի, բոքսի, ինչ անի։ Կարող աշխատի պրոստը կամ արագ, կամ դանդաղ։ Նույն սիրտը սկսում է նույն ձև արագ աշխատել։ Մենք շոշափելիքով դա զգում ենք, որ սիրտը արագ է աշխատում, եւ ճանաչում ենք արդեն տարբեր խայտաբղետ ձևերով։ Սիրտս խփում է, սիրտս գցում է, սիրտս չեմ ինչ անում։ Նույն կարուսելի վրա, նույն սրտի արագ աշխատանքը զգում ենք, ճանաչում ենք սենց, դառնում է Ջոն, էս ինչ լավ էր մի կռուգ էր քշել, չգիտեմ, Տարզանկից են մարդիկ թռնում, նույն ադրենալինն արտադրվում է, նույն սիրտը նույն ձև սկսում է արագ աշխատել, նույն բանը մենք զգում ենք, ճանաչում ենք սենց, դառնում է, վայ, էս ինչ լավ էր։ Նույն վախի ժամանակ նույն սիրտը նույն ձև սկսում է արագ աշխատել, նույն բանը մենք զգում ենք, բայց ճանաչում ենք սենց, ու սկոռ ենք կանչում։ Գրական գեղարվեստական մեր գրքերի մեջ այդքան սպասում էր սրտատրոփ, սպասում էր տրփոցով, սպասում էր տրփոցով, սպասում էր դրական ստրեսը, եւ որովհետեւ դրական ստրեսը, էլի նույն սիրտը սկսում է էլի նույն սիրտը սկսում է նույն ձև արագ։ Սեռական հարաբերության ժամանակ ստրեսի սեռական հարաբերության ժամանակ ստրեսի տեսակետից եթե մեր սեռական հարաբերությունը մեր օրգանիզմի համար կարող է ասել ամենաուժեղ ստրեսն է, երևի օրգանիզմի համար որպես նույն սեռական հարաբերության ժամանակ նույն սեռական հարաբերության ժամանակ նույն բանը զգում ենք, բայց լրիվ ուրիշ ենք նույն բանը զգում ենք, բայց լրիվ ուրիշ ձև ենք ճանաչում։